Գործարարալիքի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարանը, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի գիտական ղեկավար, Հայկական հոգեբուժական ասոցիացիայի գործադիր վարչության անդամ, մանկավարժական համալսարանի պրոֆեսոր, հոգեբույժ, բժշկական գիտությունների դոկտոր Սամվել Սուքեսյանին։ Այստեղ նաև կարող եմ ավելացնել, մեզ համար շատ կարևոր, մեզ համար միշտ սիրելի եւ հարգված հյուր Սամվել Սուքեսյանին։ Այդ արդեն ձեր անունից շատ շնորհակալություն։ Միշտ ուրախ ենք ձեզ մեզ մոտ տեսնել, հետաքրքիր է լինում ձեզ հետ զրույցները մշտապես եւ այս անգամ էլ ցավոտ թեմա եմ ուզում բարձրացնենք։ Եվ ինչպես մեր նախնական զրույցի ժամանակ նշեցիք, այո, մենք ցավոք սրա հետ կապված բավականին դառը եւ երկար փորձ ունենք, հա, բռնի տեղահանվածների հոգեբանությունը եւ դրանցից բխող խնդիրների մասին եմ ուզում խոսենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նախ հրավերի համար, որ կարծես թե մեր հանդիպումներն արդեն ավանդական են դառնում, նույն երևի մեր ունկնդիրներին, ակնդիրներին ինչ հետաքրքիր է երևի, ես դա ենթադրում եմ։ Ամեն դեպքում թեման, որի համար հրավիրել եք, շատ կարևոր է։ Շատ կարևոր ասել է, չի ասել, որ բավարար գնահատական է, որովհետև խնդիրը ոչ միայն այս մեր վերջի 3 տարիների բռնության տարիների մասին է, հոգեկան վիճակը, որում գտնվում է մեր բնակչությունը, առավել ևս Ղարաբաղի բնակչությունը, պայմանավորված է սրացումով վերջի 3 տարիների, բայց սա ունի ավելի երկար, մոտ 35 տարվա պատմություն։ Եթե մենք հիմա մի փոքր հետ գնանք ու հիշենք մեր անկախ սուվերեն երկրի պատմությունը վերջին 35 տարիներում, այդ պատմությունը լիաբռնություններով սկսած երկրաշարժից, հետո պատերազմ, միգրացիաներ, սոցիալ-տնտեսական ճգնաժամեր, շատ խարխուլ մի շրջան, որ մենք ապրեցինք, կարծես թե խաղաղ, բայց դա բավական լեցուների տարբեր տեսակ բացասական ստրեսներով, վերջին հեղափոխությունը, 20-րդ պատերազմը, սեպտեմբերյան իրադարձությունները, այս ամենը միանշանակորեն ձևավորում է երկրում շատ յուրահատուկ հոգեբանական մի վիճակ, որը հագեցված է երկու շատ կարևոր բժշկական հանրության մեջ հայտնի ախտաբանական վիճակներով։ Մեկը դա հետ տրավմատիկ ստրեսային խանգարումն է, որը հետևանքը արտարոց ստրեսների, կատաստրոֆաների, եւ մյուսը սոցիալ ստրեսական խանգարումներն են, որոնք որ հետևանք են մեր կյանքում տեղ գտած մանրում ուներ, բայց կարևոր, ամեն օր կրկնվող դժգոհություններից, նեղություններից, չլուծված հարցերից եւ այլն։ Այսինքն այս երկու խանգարումները ձևավորում են մարդկանց մոտ բավական արտահայտված, նեգատիվ երանգավորված հոգեբանական վիճակ։ Լավ, եւ այս վիճակը արտահայտում է շատ տարբեր խանգարումներ, սկսած հոգեբանորեն հասկանալի հոգեբանական դրսևորումներով, ռեակցիաներով, ամենատարբեր իրադարձությունների վրա, ընդհանուր մինչև հոգեկան խանգարումների։ Եթե խոսեմ հիմա, եւ կարևոր ինձ թվում է դա մեր Ղարաբաղցի բնակչության մասին, գիտեք, մոտավորապես ես ասում եմ, որպես իմ փորձից, մեր փորձից ելնելով, որը բավական հարուստ է, որը դա կա հիմք կա նման դատողություն անելու, գիտեք, 100,000 գաղթած փախած մեր հայրենակիցներից 85% առնվազն ունի հոգեբանական խնդիրներ, 85%-ը արտահայտված խնդիրներ, որոնց մասին մեծ մասը լռում է, չի խոսում, որովհետև դրանք տարված են այսօր իրանց համար ավելի կարևոր խնդիրներ լուծելով, տեղավորվելով, երեխաներին տեղավորելու, կրթության հարցը, բնակավայրի հարցը եւ այլ եւ այլ եւ այլ, բայց նրանց հետ անկեղծորեն զրուցելուց, իսկ այդ փորձը մենք էլի ունենք, հատկապես Սյունիքի տարածաշրջանում, գիտեք, բոլորի մոտ կան հավական արտահայտված խնդիրներ։ Եվ մի մասը զգալի, դա Արցախի տվյալներն են, 3000-ից ավել հոգեկան հիվանդություններով մարդիկ կան, որոնք որ եւս դիմել են, ասենք փախուստի Ղարաբաղից ու այսօր գտնվում են մեր հայրենակիցների մեջ, որոնց մասին մենք տեղյակ չենք, մենք չգիտենք իրեն ուր են, իրենք ինչով են զբաղված, իրենց ով ակրություն ցուցաբերում, այսինքն հաշվառված հիվանդներ են Արցախում, բայց Հայաստան են եկել հաշվառումից փաստորեն դուրս, այդ փաստաթղթերը, այդ ամեն ինչը մնացել է Ղարաբաղում հասկանալի պատճառներով։ Այսինքն մենք ունենք շատ լուրջ իրավիճակ հոգեբանական եւ հոգեախտաբանական, ասենք խանգարումներով հագեցված, եւ այդ իրավիճակը պետք է մենք լուծենք։
Nu, դրանով զբաղվում են շատ, շատ կազմակերպություններ, տարբեր տեսակ գրանտների շրջանակներում, ինքնուրույն առանձնացե գրանտի, դրանա միանում նաև Ղարաբաղի հոգեկան առողջության ծառայությունը, որը փորձում է այստեղ վերականգնի իրենց կենտրոնը, իրենց հայրենակիցներին, ասենք, համապատասխան օգնություն ցուցաբերելու, եւ այդ հարցում, ասենք, նաև ակտիվ է նաև հոգեսոցիալական կարգավորման կենտրոնը, որը որ ունի Սյունիքում 3 կենտրոններ հոգեբանական, որոնք որ այս վերջի տարիներին նառնված են մեզ 3 տարիների ընթացքում, եթե ոչ ավել կենտրոնացած ենք հենց Սյունիքի բնակիչների հոգեկան առողջության վրա, եւ ամիսը 1 պարտադիր կարգով ոչ միայն հոգեբան, նաեւ հոգեբուժը մեկնում Սյունիք, եւ Սիսյան, եւ Մեղրի, եւ Կապար, եւ Գորիս, հա, համապատասխան օգնություն ցուցաբերելու համար։ Ես ուզում եմ նաեւ խոսենք այս մարդկանց հետ շփվող մեր մյուս քաղաքացիների մասին, որովհետև լավ գիտենք, որ Արցախից եկածները իրենց հարազատների, բարեկամների հետ ապրում են օրինակ թեկուզ ժամանակավոր նույն կացարանում, եւ այս շփումները երբեմն նաեւ կոնֆլիկտային են դառնում, հաշվի չառնելով, որ եկածը ունի նաեւ խնդիրներ։ Գիտեք, դա շատ բնական է, այդ կոնֆլիկտները, որ կան եւ լինելու են, եւ որովհետեւ միքեն մեղադրել իմ կարծիքով, այստեղ հիմքեր չկան։ Գիտեք, մեր հասարակությունը բավական շերտավորված հասարակությունը, հայաստանյան հասարակությունը նկատի ունեմ, թեկուզ դրա կարևոր պատճաններից մեկը նույնպես այն բռնության տարիներն են, որոնք որոնց մեջ որ մենք 35 տարի ապրել ենք, հետեւաբար այստեղ կան թե քաղաքական, թե բարոյական, թե տնտեսական առումներով շատ տարբեր շերտեր, եւ բնական է ամեն մի շերտ, ամեն մի խավ իր արժեքներն ունի, իր բարոյականությունն ունի, հա, իր ճանապարհները, նպատակները եւ այլն, եւ այլն, եւ չի կարող պատահել, որ կոնֆլիկտներ չառաջանան, բայց բարեբախտաբար մեծ մասամբ մեր բնակչությունը ըմբռնումով ամոտենում, հասկանում է, որ ով ենք մենք եւ որտեղ ենք այսօր ապրում, ինչ պայմաններում, ինչքան էլ նեղված ենք եւ վատ ենք, եւ ով են մեր հայրենակիցները տեղափոխված, որոնք կորցել են ամեն ինչ, եւ մեծ մասամբ խնդիր չի ծագում, բայց միանշանակ ես ինքս էլ եմ հանդիպել նման դեպքերի, բարեբախտաբար դեպքերի, չեմ ասի, որ սա համակարգային է, դա դեպքեր են, ինչ որ շատ հասկանալը, որտեղ որ բավական նեգատիվ վերաբերմունք արտահայտվում, բարձրաձայն վարքի միջոցով, մոտեցումների միջոցով, միանշանակ դա տեղ ունի, բայց դա չեմ ուրճացնի, որտեղ դա շատ նորմալ, շատ բնական է, շատ մարդկային, այսպես ասեմ, երկուսս էլ ցավի տեր ենք, բայց բարեբախտաբար մենք հասկանում ենք, որ մեր ցավը այն ցավը չի, ինչ որ ասենք ունել մեր Արցախից եկած բնակիչները։ Ես նաև ուզում եմ հիմա ուշադրություն դարձնենք հատկապես այն սերնդի վրա, որոնք երկու անգամ այս ամենը տեսան, հա, կրկնակի փորձը, դառը փորձը, հա, կրկնակի ցավը ինչ արեց, ավելի, այսպես ասած, իմունիտետը բարձրացրեց եւ ավելի ընկալունակ դարձրեց, թե կարող էր նաև կործանարար լինել։ Դա ժամանակը ցույց կտա միանշանակ, բայց տեսությունը, մասնագիտական տեսությունը, դրա մասին կարծիք ունեմ միանշանակ, ես իզուր չի, որ նշեցի, մենք դա ենք մեկ հետ տրամատիկ ստրեսային խանգարում պատերազմից հետո, եւ դրանից առաջ ենք մենք ունեցել նմանատիպ շատ խնդիրներ, իսկ այդ պատերազմից հետո 3 տարիները ու դրան գումարած այն սեպտեմբերյան մեկ օրվա պատերազմը, որը որ բերեց այս արցունքներ հետևանքներին, հասկանում եք, սա գումարվեց 44 օրյա պատերազմի ստրեսին, եւ շատերի մոտ կարծիք կար, նո, կասեմ sense, ոչ պրոֆեսիոնալների մոտ, որ հիմա Ղարաբաղի շատ սրված վիճակում, շատ վատ վիճակում հոգեբանական մարդիկ են գալու, բայց դա այդպես չեղավ ու չեր կարող տես լինել, որովհետեւ նախորդ ստրեսը մարդկանց արդեն որացել էր հարմարվելու մեծ մասի մոտ, եւ մեր փորձն էլ ցույց տվեց, որ մենք ոչ մի սուր դեպ չտեսանք Սյունիքում, ոչ մի սուր դեպ, այսինքն դա հին ցավերի սրացումն էր, ոչ թե սրված դեպքեր էր, որը բարդացել էր այս պատերազմով, որը որան զրկեց ամեն ինչից, դա իհարկե ստրեսը որոշ մարդկանց, ասենք, ասենք ավելի ուժեղացնում, եւ որոշ մարդկանց ընդհակարակը ջարդում, փշրում, կոտրում, ոչնչացնում է, լավ, ստրեսը ունի երևի 9 հատկություն, բայց խնդիրը ստրեսի մեջ չի, խնդիրը մարդու մեջ է, ոնց է կարողանում դիմակայել, հաղթահարել, լուծել իր խնդիրները ստրեսային իրավիճակում, դա դրանից է գալի, բարեբախտաբար մեր ժողովուրդը դարի ընթացքում է հաստատել, որ ինքը կարողանում է հաղթահարել ստրեսը, եւ շատ յուրահատուկ ձևով ինքը իր մեջ, նու ես դրա մասին իմ շատ իմ կարծիք ունեմ, եւ դրա մասին բարձրացնել եմ գրականության մեջ, որ մենք յուրաքանչյուրս մեզանով, մեր ընտանիքով
մեր գլուխը պահելով ազգ ենք պահել։ Պետություն չենք կարողացել պահենք, բայց ազգ պահել ենք, մեր ընտանիքը պահելով, մեր արժեքները պահելով, մենք այսօր գոյատևում ենք, այսօր մենք կանք։ Եվ այդ նույն մեխանիզմը այսօր աշխատում, ամեն մի Ղարաբաղցի իր ընտանիքը պահելով, հա, չկործանվեց այս ժայռերի, այս քանդվելու, այս կրակի մեջ, հա, իր ընտանիքը փրկեց է այսօր որպես Ղարաբաղցի իր գոյություն ունեն, ու դա շարունակվելու է։ Ես գիտեք, նաև ուզում եմ այս ամենի հոգեբանական կողմը նայենք այնքանով, որ եթե տեսնում ենք Արցախից եկածները բոլորը բազմազավակ ընտանիքներ են, բոլորը բազմանդամ ընտանիքներ են, ու միաժամանակ նաև ուրախությամբ կարող ենք փաստել, որ վերջին տարիների պատերազմից հետո բավականին շատ ծնելության այսպես բարձրացում ենք տեսնում թվերի, և նույնիսկ այն ընտանիքները, որոնք բացառում էին երրորդ, չորրորդ երեխայի հնարավորությունը, հիմա արդեն ոչ միայն չեն բացառում, այլ նաև կոնկրետ քայլեր ենք տեսնում։ Հա, սա ևս ինքնապաշտպանական, այսպես ասած, քայլ է։ Միանշանակ այդ մեխանիզմը կա, կենսաբանական մեխանիզմը կա, երբ որ մի քիչ համացումս կոպիտ կհնչի, բայց երբ որ կենթանի օբյեկտներին վտանգ է սպառնում, իրանք սկսում են ավելի շատ բազմանալ տեսակը պահելու համար, մարդն նույն կենթանին է, հա, գիտակցություն ունեցող եւ այլն, բայց մարդն նույն կենթանին է, դա ունի։ Այս մեկ, սա կենսաբանական մեխանիզմ, բայց բացի դրանից կա սոցիալական հանգամանքները, սոցիալական մեխանիզմները, որ Ղարաբաղը մոռացված չէր Հայաստանի կողմից, Հայաստանը տնտեսապես, ֆինանսապես Ղարաբաղին սատարում էր, պաշտպան էր, ֆինանսավորում էր, լավ, եւ եթե համատություն անենք, ամենապրիմիտիվ բան ասեմ, աշխատավարձների հայաստանյան եւ ղարաբաղյան, այնտեղ մի քանի անգամ ավել էր, այսինքն մարդիկ այնտեղ տնտեսապես ավելի ապահով են, ուրիշ հարց է, որ հոգեբանորեն իրանք ապրել են շատ լարված վիճակով, շատ լարված մի տեղամասում, բայց ֆինանսապես իրանք ավելի ապահովված են։ Այդ մեկ, եւ մյուսն էլ, ավանդաբար ղարաբաղցերը միշտ ավելի շատ երեխա են ունեցել, ասենց ասենք քաղաքակրթությունը, այս չակերտավոր եմ ասում, այդ քաղաքակրթությունը իրաց չի ճնշել, լավ, այս ազատական գաղափարները չեն բերել նրան, որ իրանք դառնան ինդիվիդուալիստներ, ոնց որ մի պրոցես, որ ամբողջ աշխարհում է տեղ ունենում, այդ թվում նաև Հայաստանում, իրացմու դերևս դա չի անցել ստերևութին։ Ես նաև ուզում եմ խոսենք երեխաների հետ, հա, կապված խնդիրներին։ Երեխաները փոքր տարիքում անցան այնպիսի մի փորձությունների շղթա, որ մենք կարող ենք, այսպես ասած, վատ ֆիլմերում տեսնել միայն, եւ գոյության կռիվ, սովի խնդիր, դրան նախորդեց նաեւ բլոկադան, երբ կար պահանջարկ, բայց չկար առաջարկ, կար ամենատարական, այսպես, անհրաժեշտության պակաս, ու հետո էլ բռնի ճանապարհ, գաղթ եւ այլն։ Ինչքանով են այս երեխաները, այսպես ասած, դատապարտված, որ հետագայում ունենք ունենալու են նաեւ հոգեբանական որոշակի ճնշվածություն, խնդիրներ եւ այլն։ Դա իհարկե վիճակագրական հետազոտությունը ցույց կտա ժամանակի ընթացքում, բայց այսօրվա դրությամբ մեր տեղեկությունները, ինֆորմացիան, որ ունենք, հիմնականում երեխաների մանկական տարիքում կրած տրավմաները հիմք են հանդիսանում տարիներ հետո ոչ մի հոգեկան առողջության խնդիր ունենալուն, սա միանշանակ է, բայց պարտադիր չի բոլորինը չի որպես ալինում։ Լավ, ես ես մի հատ նրբություն ասեմ, որի մասին չի խոսում եւ շատ քիչ է գրվում։ Գիտեք, ինչքան էլ երեխաները ծանր են տանում այս ամենը, եւ իրանք ծանր են տանում, եստեղ կարող եմ հիշել այն մանուկները, որ տեսել ենք Գորիսում, Ղափանում, հա, որոնց հետ որ զրուցելուց ուղղակի սովորական զրույց տանուց կարող են լաց լինել, կարող են իրանց տար մասին խոսել։ Մի հատ երեխա միշտ, որ իր զրույցի ընթացքում գրիչը վերցրեց ու սկսեց նկարներ անել, այդ նկարները իրանց տուններ եւ ինքնաթիռները վերևում, դրոնները վերևում, լավ, ասիկան ինչքան էլ իրանք ծանր են տանում երեխաները, իրանք ավելի պաշտպանված են քան մեծերը, գիտեք ինչու, որտեղ իրանք իրաց կողքին մամա ունեն, թիկունք ունեն, իրանց պահող ունեն, իրանք ինչքան էլ նեղված են, պաշտպանություն ունեն, բայց մեծ ասակները չունեն այդ պաշտպանը, իրանք են իրանց պաշտպանը, այնպես որ տրավման բնությունը կարողացել, հա, իհարկե տրավման տրավմա է, միանշանակ դա տարիներ հետո խոսելու է, հարցը թե ինչ ձևով կխոսի, բայց այդ ձևն էլ կախված է թե երեխան հետագայում ինչ կյանքով կապրի, ինչ դրական ու բացասական իմպուլսներ կստանա եւ ինչ տիպի մարդ կձևավորվի, լավ, իսկ մեծահասակների համար, նո մեծահասակ չասեմ, ասեն ձևավորված կայացած մարդկանց համար խնդիրն ավելի լուրջ է, որովհետեւ նրանք արդեն ձևավորված են, բայց ըստեղ էլի հետաքրքիր մենք փորձ ունենք, որ այդ 35 տարիների ընթացքում Արցախում մեծացած մարդիկ այս ամենը ամեն օր են տեսել,
լավ, իրանք այդ պայմաններում հա, թրծված են, այդ բառը երևի հենց տեղին է։ Իրանք ավելի թրծված են։ Ու դա պատճառը, որ արտահայտված ծանր ֆսիխոզներ, լավ շեղումներ հոգեկան մենք չենք տեսնում, չկան։ Դա կա ընդհանրապես տագնապային դեպրեսիվ բնույթի, մտորումների ձևով, ինչ որտեղ օբսեսիվ կապչու վիճակների ձևով ապրումներ, որոնք որ անկախ նաև պատերազմական վիճակներից խաղաղ պայմաններում էլ են դիտվում, էլ այդ նման նևրոտիկ խանգարումներ տարապող մարդկանց մոտ։ Այսինքն, եթե մենք հիմա նայենք երկու նույն տարիքի չափահաս մարդ և այստեղ համեմատաբար ավելի այսպես անվտանգ պայմաններում ապրած և նույն տարիքի մարդ, ով Արցախում է ապրել և ինչպես ասացիք, ամեն օր այդ վտանգը, թեկուզ ոչ պատերազմական ժամանակ եղել է այդ վտանգը, իրենք ավելի հարմարվողականությամբ հարուստ են, իրենք հարմարվել են, իրենք արդեն այդ վիճակի մեջ գտել են իրենց նշան, իրենց տեղը գտել են, այդ հարցում նրանք ավելի պաշտպանված են։ Բայց կլինիկական առումով ինչ-որ մի դրսևորումներ լինի հիվանդանգին, տարբերություն չես տեսնի, թե հայաստանցի է, ռուսաստանցի է, թե ղարաբաղցի է, թե ով է, կլինիկական առումով դա է, բայց պատճառական կապերը միանշանակ ցույց են տալիս, որ այն մարդիկ, որոնք այդ պայմաններում ապրել են տարիներ շարունակ, նրանք ավելի հարմարված են արդեն, այդ ձեր ասած այդ թրծված բառը շատ տեղին, իրանք այդպես ամրացել են պայմանները։ Ինչպես արդեն նշեցիք, սթրեսը կարող է մեկիս լավագույնին տանելու ճանապարհը լինի, մյուսից ուղակի կործանի, հա։ Մենք կարող ենք նաև այս համատեքստում տեսնել, որ կլինեն երեխաներ, ովքեր ամեն ինչի միջից դուրս կգան որպես իսկապես լավագույնի դեր։ Միանշանակ, միանշանակ, իհարկե։ Իհարկե, եւ չէ, դա լինելա հիմնական մասան։ Դա լինելա հիմնական մասը, որտեղ վերջիվերջո հետ տրամատիկ ստրեսը, այդ շրջանի խանգարում, որտեղ դա շատ տարբեր խանգարումներ կան, հա, այդ խանգարումները, իրակ ինչ պոպուլյացիայով որ վերցնենք, սուր շրջանում տարապում են մաքսիմում 15-20%, իսկ տարիներ հետո դրանց 2-3%։ Մնում է հիվանդ, մնում է այդ խնդրով տարապող մարդիկ, մեծամասնությամբ մարդիկ հաղթահարում են և դուրս են գալիս այդ վիճակից, դուրս են գալիս գուցե ինչ-որ մնացորդային նշաններով, որոշակի անձնային ինչ-որ նրբություններով, շեղումներ, բայց ոչ ախտաբանական բնույթի, դուրս են գալիս որոշակի նևրոզիկ նշաններով, լավ, բայց էլի թեթև ռեգիստրի, թեթև ձևով ընթացող, այսինքն կան հոգեկան առողջության խնդիրներ, բայց որոնք որ իրենց ծանրությամբ, իրենց նշանակությամբ կլինիկական արժեք չեն ձեռք բերում։ Եթե մենք փորձենք, իհարկե շատ լավ գիտեմ ընդհանուր առմամբ հոգեբուժությունը, հոգեբանությունը, սրանք խիստ անհատական մոտեցում պահանջող մասնագիտություններ են, երևի կարծում բժշկության բոլոր ինչպես ուղղությունները, բայց եթե հիմա մեզ այս պահին դիտող կամ լսող հանրությանը դիմելու լինենք, ուզում եմ մի քանի թեկուս այսպես օբյեկտիվ, հա, խորհուրդներ առանձնացնենք, ինչպես վարվենք այս մարդկանց հետ, ինչպիսի վերաբերմունք ցուցաբերենք։ Գիտեք, այդ հարցը ինձ միշտ տալիս են, այդ հարցը դուք անգամ ինձ էլ եք տվել մեր նախորդ հանդիպումների ժամանակ, գիտեք, բուժումը, բժշկությունը ինքը շատ սուբյեկտիվ, շատ ինդիվիդուալ երևույթ է, ինքը մասսայական չի, եւ բժշկի խորհուրդը ասես մասսայական կարող է միանշանակորեն սխալ ընկալվի, տեղին չհասկացվի եւ տարբեր ձևով մեկնաբանվի, լավ, բայց կապված այս իրադարձությունների այս դեպքերի հետ ես ուղղակի մի շատ կարևոր խորհուրդ կտամ, եթե ինչ որտեղ հոգի տարապում է, դիմիր հոգեբանին, անպայման դիմիր, մի թաքցրու, մի պահի, որովհետև այդ վերքը, որ պահեցիր քո մեջ, ինքը կարող աստիճանաբար քեզ որդիպես ուտի և ավելի բարդանա, և դեց իհարկե հաճախ տենց լինում է, լավ, անգամ եթե չես դիմում հոգեբանին, կիսվիր մերձավորի հետ, հարազատի հետ, խոսիր դրա մասին, այսինքն թող դուրս թափվի այդ ամեն ինչը, չմնա քո մեջ, այ սա տեղինա, այս մեջ այս վերջին իրադարձությունների հետ կապված, այստեղ ես ինձ թույլ կտամ, տենց ընդհանուր խորհուրդ տամ, բայց երբ որ արդեն կա ձևորված խանգարում, միանշանակ այստեղ պետք է մասնագետը, հոգեկան առողջության ոլորտի մասնագետը տեսնի և պետք է անպայման իրան դիմել։ Մենք շատ կենտրոններ ունենք, ինձ բառը սկզբից սկսեցի, որ կան տարբեր կենտրոններ, զբաղվում են դրանով, կան ասոցիացիաներ, որոնք զբաղվում են դրանով, այ կարելի է դիմել և պետք է դիմել, եթե այդ խնդիրը կա իրանց մոտ, բայց շատ դեպքերում իրանք չեն նկատում, իրանք անտեսում են, իրանք բանը տեղ չեն դրում, համարում են դե լավ կանցնի, էլի հասկանալի է դա, մարդկանցն շատ հասկանալի, բայց եթե չանցավ մեկ օր, երկու օր, մի շաբաթ, երկու շաբաթ չանցավ,
ինչեմ երկու շաբաթը նշել, որ սա չափանիշներից մինիմալն է։ Շատ շատ նևրոտիկ բլուտի խանգարումները երկու շաբաթվա ժամանակահատվածը չափորոշիչ է համարվում։ Եթե այդքան ժամանակվա ընթացքում վիճակը չշտկվեց, դիմի մասնագետին միանշանակորեն։ Իսկ հոգեբանին դիմել այսօր ինչ-որ ստվում արդեն խարան չի, ամոթ չի, էլի։ Շատ կան ու եւ շատ շատերն են դիմում, այսօր միանշանակ եթե երկու շաբաթից ավելի ադևում պետք է դիմել մասնագետին։ Իսկ մոտ մտերիմ հարազատներ, ընտանիքի անդամները, երբ պիտի սկսեն անհանգստանալ, որ ընտանիքի անդամի մոտ այս կամ այն խնդիրը սկսել է արդեն արմատանալ։ Դե, գիտեք, երբ իրանք նկատում են, որ վարքի մեջ, ասենք, անսովոր նշաններ է երևույթները դիտվում, դե այս կախված է, թե ինչ բնույթի խանգարում են իրանք դիտում։ Լավ, որտեղ դա կարող է լինել ավելի լուրջ մակարդակի, հա, ֆսիխոզի խանգարում, հա, եւ այդ դեպքում երկու շաբաթ պետք չի սպասել, լա, բայց երկու շաբաթը ես չի ուզի, որ հիմա սխալ հասկանան, չափազանց հասնեն դա այն մաքսիմալ սրոկն է, որ դրանից հետո պետք չի ձգել, էլի, բայց կարևորը հարազատները միշտ նկատում են, ինչ բնույթի շեղում է լինում, ինչով ինքը նախ նման չի նախորդ իրենց իմացած հարազատին, ինչ նոր որակ առաջացավ, ինչ է սկսեց անտեսել, վարքի մեջ ինչ փոփոխություն նեղավ, մեկ ուսանումա թենթակառակ ավելի շատ ձգտում է դեպի դուրս գնալ։ Այսինքն, երբ որ նկատում են տվյալ անձին ոչ բնորոշ նշաններ, միանշանակ սա ուշադրության արժանի է, եւ այս դեպքում իհարկե պետք է անպայման խոսել եւ ասել կողորթել դեպի բժիշկը, դեպի հոգեբանը։ Եվ որպեսզի ամփոփենք այսօրվա մեր զրույցը, ես վստահաբար կարող եմ ինձ թույլ տալ, հա, այս հարցը տալ այնքանով, որ առաջին օրերից մինչ այս պահը, ներառյալ այս պահը, դուք աշխատում եք այս խնդրով մարդկանց հետ, մեր հայրենակիցների հետ, եւ եթե այսպես հետադարձ հայացք նետելու լինենք, ինչ եք նկատում, գրքերը փոքրինչ նվազում են, թե նոր բնույթի դրսևորումներ են ստանում եւ նոր ալիք է բարձրանում։ Չէ, նոր ալիք չի բարձրանում միանշանակ, որտեղ մարդիկ զբաղված են շատ կարևոր խնդրով, ինչի մասին են սկզբից ասի, իրանց տեղավորվելու, աշխատանք ունենալու, երեխաներին կրթությունը տալու հնարավորություն ստեղծել, եւ այլ եւ այլ, կապված են այս խնդիրներով։ Հիմա սրացումներ չի կարող լինել, այեբ որ այս շատ կարևոր բան է, էլի կապված է դրամատիկ սեսային խանգարումների այդ ոլորտի հետ, հա, շատ կարևոր է սոցիալական բաղադրիչը, այ երբ որ տվյալ մարդը սոցումի կողմից, հասարակության կողմից չի ստանում իր կողմից ակնկալվելիքը, ինչ որ նա սպասում է, ինչ որ հասարակությունը պարտավոր է իր նկատմամբ անել, հա, այ երբ որ սա չլինի կամ եղավ անբավարար, այ դեպքում արդեն առաջ են գալիս հոգեբանական խանգարումներ։ Այսինքն նաև կարող ենք ասել, որ զբաղվածությունը մի կողմից էլ, այսպես ասած, բուժման տարբեր իհարկե։ Ես սենց էլի իմ փորձից օրինակ բերեմ, առաջին Ղարաբաղյան պատերազմից հետո մեր պացիենտները, ես այն ժամանակ ստրես կենտրոնում էի աշխատում, հիմնականում են մարդիկ են, այն ազատամարտիկները, հա, որոնք որ իրանց չէին գտել պատերազմից հետո, այսինքն աշխատանք չունեն, զբաղմունք չունեն, մեծ մասի մոտ ընտանիքներ քանդվում, իրանք դիմում են զանազան ասոցիալական, ասենք խմիչ, նարկոտիկներ, հա, անգործ են մնացել այդ մարդիկ, բայց ովքեր որ աշխատանք են, աշխատանքի տեր էին, ու որ իրանց ընկերներն էին օգնում, իրանց հասարակական կազմակերպությունները օգնում, պետությունները օգնում, այդ մարդիկ այդ վիճակներից դուրս են եկել անհամեմատ ավելի շուտ եւ ավելի որակով։ Հետևաբար նույն բանը եւ հիմա պետք է կատարվի եւ աշխարհի ցանկացած վայրում, որտեղ որ նման խնդիրներ կան, եթե հասարակությունը սատարում է, նման մարդիկ ավելի հեշտ են հարմարվում, եթե հասարակության մոտեցումը ադեկվատ չի եւ համաչափ չի, միանշանակ ծագում են խնդիրներ, այսինքն հոգեբանական տրավմային, կենսաբանական տրավմային, գումարման նաեւ սոցիալական տրավման դառնում արդարավոր մի հատ, արդեն այս դեպքում արդեն խնդիրն ավելի ապարտանում։ Սա բերում է շատ շատ անցանկալի հետևանքների, ընդհանուր տարբեր հիվանդություններ, ինքնասպանությունների թիվն աճում, լավ, մի խոսքով հակասոցիալական վարքագիծ ու կենսակերպա ձևավորվում։ Այսինքն մենք կարող ենք հստակ ասել, որ ինչպիսի կորուստներով կամ ինչպիսի ձեռբերումներով այս իրավիճակից մենք դուրս կգանք եւ ինչի առաջ կկանգնենք, կախված է յուրաքանչյուրից։ Յուրաքանչյուրից։
յուրաքանչյուր սա չստեղծվի ցենց ասենք թյուր կարծիք, որ սա միայն առողջապահական համակարգի խնդիրն է, ամենևին առողջապահության ընդամենը մի մասն է այս ամենի, սա սոցիալական խնդիր է, եւ այստեղ ամբողջ բոլոր հասարակական ինստիտուտները իրանց անելիքը ունեն, ամեն իրամասով իր տեղում, եթե սա չի արվում խնդիր ալինում միանշանակ, ու սա վառ ապացույցները կան էլի համաշխարհային փորձում, ընդհուպ ինչեւ աշխարհի ամենահարուստ զարգացած երկիր Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ որ ամենատարածված ասենք համեմատության ձև մոտեցումն է, այլի միշտ համատում են Վիետնամի պատերազմից հետո, պատերազմի ժամանակ ավելի քիչ մարդ է զոհվել, քան պատերազմից հետո ինքնասպանություններից, սարսափելի մարդիկ, որոնք որ հա չեն գտել իրանց տեղը հասարակության մեջ, լավ դարել են հասարակության համար ոչ ցանկալի մարդիկ, ու այդ մարդիկ հեռացել են կյանքից արդեն իրանց կամքով, ավելի շատ մարդ ինքնասպանության է դիմել, այն էլ նման երկրում։ Շատ լավ, ես հուսով եմ, որ մենք կարողացանք մեզ այս պահին եւ լսողներին եւ դիտողներին ուղղորդել, որ պիտի լինենք ավելի հանդուրժող, սիրենք եւ ունենանք լսելու, կարեկցելու դիտումը, ցանկությունը եւ բոլոր նախատեսությունը։ Մեզ այն յուրաքանչյուրը պիտի մտածի, իսկ եթե ես լինեի այդտեղում, ո՞նց կանեի։ Այո։ Այո, լավ, նայես նրանց ամպես ինչպես խնդիրը քոնն է, փորձես այդ ձևով մոտենալ, հակառակ դեպքում խնդիրներ կլինի եւ իրանց համար եւ մեր համար, եւ բախումն էլ հաստատ չի սպասում։ Միանշանակ շնորհակալ եմ շատ, ելե ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, ձեզ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ հյուրընկալել էի հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի գիտական ղեկավար, Հայկական հոգեբուժական ասոցիացիայի վարչության անդամ, մանկավարժական համալսարանի պրոֆեսոր, հոգեբուժ, բժշկական գիտությունների դոկտոր Սամվել Սուքեսյանին։ Շնորհակալ եմ շատ ուշադրության համար, հանդիպելու ենք նաեւ մի շաբաթ, լսություն։